Գերմանիայի Պֆորցհայմ քաղաքում այսօր առավոտյան հայտարարվել է մասշտաբային էվակուացիա։ Իշխանությունները հրահանգել են շուրջ 30 հազար բնակչի անհապաղ լքել իրենց տները, երբ քաղաքում հայտնաբերվել է Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակներից հրաշքով պահպանված 1,8 տոննա կշռող բրիտանական տեսակի հսկայական ռումբ։ Ռումբի վնասազերծման աշխատանքները չեն կարող սկսվել, քանի դեռ վտանգավոր գոտում գեթ մեկ մարդ կա։ Գործընթացը դանդաղում է, քանի որ որոշ բնակիչներ կտրականապես հրաժարվում են դուրս գալ իրենց տներից։ Գործողությունը իրականացվում է քաղաքի կենտրոնական մասում, ինչի պատճառով Կարլսրուե և Շտուտգարտ քաղաքների միջև երկաթուղային կապը խիստ սահմանափակվել է։ Զուգահեռաբար Գերմանիայի մեկ այլ քաղաքում՝ Բիտբուրգում, նույնպես այսօր առավոտյան հայտնաբերվել էր պատերազմական ժամանակների միանգամից յոթ ռումբ։ Այնտեղ, սակայն, իրավիճակը առավել արագ է հանգուցալուծվել։ 200 բնակիչների տարհանելուց հետո մասնագետները արդեն հասցրել են վնասազերծել պայթուցիկները և մարդկանց թույլատրել վերադառնալ իրենց տները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։